Van Meri, Irani Sahman, mici petacan aftoceana parii, ele ca dutasnere, kerur kilometrum, capaniți de pic hajaran, gnați o hatvațum, terie un cel carat aprum, vor iete vancop, ceana pară, dar țeler mi-a cohumanii ierte vecheli. Ișel va întați cum capanii ceana pară și nerarnerii catarat, ceana pari ma cărmă naș hatan cnerii artium cum, arabotian in idruzeam, pe ceana pară, ier cohumanii ierte vecheli, transporta in bolor miciosnerii hamar. Vagon tânăcum bunăcvoc tăsner cu un tânic neri hamar vânăzori taron ieror tăgamasum caruțvat zbazma bunăcaran șenca artem patraste. Avarta cam vercii nașcatan neri nocnuțan în hasel avali cam vat sunt ega gani mișcăz gai în camavor ner nai miacel na deriț Holandia iți vorung masnac cele nai habitat for humanity ye Fuller tânășina can centron cazma kerbetun neri himnadir Millard Fullerin virvat si șatagi caruț mișcăz armana. Տեղի ունեցել բնակարանների վիճակահանություն, ապա 88-ի երկրաշարժից հետո այսքան տարի վագոն տնակներում ապրող 37 վանաձորցի բնակարանամուտ է տոնել։ Վաղին Ակավետիկյանը 3 երեխաների հայր է։ Ամուսնության 15 տարիների ընթացքում 7 տարի ապրել է Վարձով, 8 տարի էլ բնակվել է օգտագործման համար վաղուց անպիտան ինքնաշեն տնակում։ Վանաձորցի եւս 11 անտուն ընտանիքների հետ Վաղինակը բնակարանամուտ տոնեց Արդա Ֆուլեր կազմակերպությունների եւ Վանաձորի քաղաքապետարանի համագործակցությամբ իրականացված բնակարանաշինության ծրագրի արդյունքում։ 8 տարվա 7 տարին ապրել ենք մի սենյակի պայմաններում, լողանալ, ուտել, քնել ամեն բան եղել այդ մի սենյակը։ Ոչ աղետի հետևանքով անտուն մնացած մարդկանց բնակարանով ապահովելու համար նոր շենքի կառուցման գումարի մեծ մասը նվիրաբերել է Արդա կազմակերպությունը։ Գումարի մի մասը եւ անավար շենքը տրամադրել է Վանաձորի քաղաքապետարանը։ Ֆուլեր բարեգործական կազմակերպության 11% ներդրումը երկարաժամկետ 100% փոխառություն է։ 20 տարում բնակիչներն ամսական 8-ից 10,000 դրամ վճարելով կմարեն այն։ Շինարարական աշխատանքներին մասնակցել են ինչպես շահառուներ, այնպես էլ տեղական ու արտասահմանյան կամավորներ։ Լեոն Մանուելյանն արդեն երկար տարիներ կնոջ հետ միասին միջազգային կամավորների գլուխն անցած գալիս է Հայաստան և մասնակցում է նմանատիպ բարեգործական հասարակական ծրագրերին։ Մասնագիտությամբ ճարտարապետ ճարտարագետ է, կատակով ասում է, որ Ամերիկայում հարյուրավոր աշխատողներ ունի, իսկ այստեղ ինքն է մեծ սիրով աշխատում։ Մենք, որ Ամերիկա կփնագինք, գիտենք, որ առանց հողի, առանց Հայաստանի մշակույթ չենք ունենալ։ Այդու համար խոսք ունենք, որ օգտակար լինենք, որ մեր քույրերը և եղբայրները ավոր դուն ունենան, որ Հայաստանի մեջ փնագին և Հայաստանի մեջ մնան։ Ես խոսք ունեմ, ես սիրտը կփածվավ, որովհետև ես ուզում եմ ամբողջ մարդ դուն ունի։ Ծրագրի մեկնարկին ոչ ոք չէր կարող ենթադրել, որ 8 տարի հետո կլինի ամբողջական թաղամաս, որն արդեն կրում է Արդա անվանումը։ Դա պայմանավորված է նախ եւ առաջ նախագծի լավ պլանավորմամբ ու պարզությամբ։ Ցանկացած հաջողված փուլ, ցանկացած հաջողված աշխատանք իր հետ նոր դնորը բերում, նոր նվիրատվություններ բերում, նոր ծրագրեր։ Վստահ եմ, որ շարունակելու ենք։ Ծրագրի գործունեության 8 տարիների ընթացքում առաջին անգամ հնարավոր է եղել ներգրավել տեղական ներդրող։ Դա կամրջակ սոցիալ-բարեգործական հասարակական կազմակերպությունն է, որի ներդրած 90,000 ամնի դոլարը հանգանակել են Հոլանդիայի գյուղաբնակ քաղաքացիները, որոնք ի դեպ եկել և մասնակցում են բնակարանամուտին։ Համագործակցության արդյունքում շատ ավելի արդյունավետ և արգասապետ ծրագրեր ենք մենք ունեցել, ինչպես այս ծրագիրն է։ Հրաչապապինյան, Լիլիթ Յոլչյան, Առաջին ալիք։